իրավապահ մարմինների աշխատանքից։ Ընդհանուր առմամբ, այո։ Գոհ իրավապահ մարմինների աշխատանքից, երբ որ ձեր իշխանության օրոք որևէ իշխանության օրոք նման բան չի եղել։ Երբ կոչական կոմիտեի Ինչ լավ հարց ես տալիս։ Շնորհակալ եմ։ Հափշտակվում է 590 հազար դոլար եւ այդ պարագլուխը վարչության պետերից մեկն է։ Ու ձեր իսկ կառավարության կողմից նշանակված կոմիտեի նախագահը շարունակում է պաշտոնատարություն։ Գիտեք ինչ եմ լավ վերաբերում, որովհետև մեր իշխանության օրոք, երբ որ տենց բան արվում, այդ մարդը բռնվում է, իսկ նախկին իշխանությունների ժամանակ այդ բանը անում էին եւ չեն բռնվում, չէին բռնվում, չեն, լսեք, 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 համակարգի ներսից է արվել, երբ որ խոսացվել է կոռուպցիայի մասին։ Այսինքն պետական պաշտոնյաները, որոնք որ հարստացել են եւ այդ ամբողջ ինֆորմացիան հայտնի է, պետությունից չեն վերցրել այդ բյուջեն։ Հիմա մի բան է մտնել, գողություն անել եւ դրա համար բռնվել, կարևոր չի ինչ շենքից, եւ մի բան է պետության մեջից ստանել ու եւ չբռնվելը։ Հա, գողեր եղել են, լինելու են, միշտ լինելու են, ամեն մեկը մի ձև է գողանում, մարդ էլ կա, չգիտեմ, իր ֆիրմայից է գողանում, հենց ինքը որպես տնօրեն, որպես սեփականատեր, մարդ էլ կա ուրիշ տեղից է գողանում։ Այլ հարց է, պետությունը բռնում է, թե մտնում է դրա այդ երևույթի հետ համագործակցության մեջ եւ օգուտ է ունենում։ Այս պարագայում այդ մարդը, ով որ արել է, բռնվել է, ամբողջ բանդան բռնվել է, կինոներ են նայել երևի, չեն հասկացել, որ իրավապահ մարմինները այլևս աշխատում են եւ բռնվել են։ Այդ չեք ասում, հե, ձեր հարցի մեջ։ Այո, իսկ նորմալ է, որ կոմիտեի նախագահը շարունակում է պաշտոնատարություն, ղեկավար կառույցի ղեկավար, որը այսինքն ըստ էության ինքը տեղում Ես ուզում եմ հասկանամ, ես ուզում եմ հասկանամ, իսկ որ մնացած տեղերում գողություն ա լինում։ Սա իրեն Լսեք, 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 խնդրում եմ, այնենց վստահի, որ յուրաքանչյուր մարդ, ով որ կմտածի, որ ինքը կարող է գողություն անել եւ դրա համար չբռնվի, վառ օրինակ է, որ բռնվելու են։ Հասարակ քաղաքացին ոնց հավատա իրավապահ մարմիններին, որ վաղը մյուս օր ինչ-որ մի դեպքում այ նույն հենց համակարգի ներսում իրեղեն ապացույցներ չեն ոչնչացնի, չեն հափշտակի եւ գործ իրենց ուղղությամբ չեն տանի։ Կրկնում եմ, հարգելիս, կրկնում եմ, որ տեսնում է մարդը, որ այդ գողություն անողը այդ հիմնարկի պետի հետ չի կիսվում եւ իրար հետ չեն թռնում միտեղ, չգիտեմ, ինչ-որ կղզիում տուն առնում եւ ապրում, պետք է վստահի, որտեւ գիտի, որ գողեր կան բոլոր տեղերում եւ գողություններ միշտ եղել են եւ լինել են, բայց դա պատժվելու է։ Այդ կառույցի հիմնական գործառույթը այն է, որ ինքը գործերը քննի եւ քրեական գործեր պատրաստի։ Ինքը իր գործառույթը արել է եւ այդ գողություն արած մարդուն բռնել է, նաեւ գողություն արած բարձրաստիճան պաշտոնյաներ են բռնում եւ այլ եւ այլ։ Հիմա ձեր շենքն է անհանգստացնում։ Ես պարոն Խաչատրյանին, ես համարում եմ, որ պարոն Խաչատրյանը գտնվում է իր տեղում, ես համարում եմ, որ Խաչատրյանը չէ, Արթուր Պողոսյանը։ Արթուր Պողոսյանը, Արթուր Պողոսյանն էլ է գտնվում իր տեղում, իր խառնեցի, լավ, ես էլ եմ մարդ խառնում։ Խաչատրյանը SMS-ը ստացել գնացել է։ Շատ լավ է, շատ լավ է, շատ լավ է, որ ստացել գնացել է։ Ես համարում եմ, որ գտնվում է իր տեղում պարոն Պողոսյանը եւ Պարոն Սիմոնյան, կասեք ինչպես Կգտնես։ Չգտավ։ Ինքը չգտավ։ Լավ, ավելի։ Գտավ։ Լավ, ավելի խնդրում եմ, խնդրում եմ, հա, լավ։ Պարոն Սիմոնյան,